Հայոց մայրաքաղաքի կենտրոնում բազալտի մոխրագույն ժայռից տաշած վեր է խոյանում Երևանի գլխավոր ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի հուշարձանը։ Քարե գիրը հիշեցնում է նրան նվիրված մի տող Չարենցից, որն ընդամենը մեկ տարով երկար ապրեց, քան Թամանյանը, թեև դա 1937 եղեռնական թվականն էր։ Նա տեսել է, երևի, արևային մի քաղաք։ Այստեղ երկու բառերի միջից երևի ու արևային ասես թափանցում է երրորդը՝ Երևան, մեր հին արևաշատ քաղաքի անունը, որի դիմագծերն իր հեղինակը իբրև թե երազում տեսած լիներ։ Աշխարհում շատ չեն ճարտարապետներին նվիրված արձանները, ինչպես նաև շատ չեն այն քաղաքները, որ կառուցված լինեին մեկ մարդու նախագծով։ Հռոմում միգուցե կհիշեն Բրամանտե անունը, Լոնդոնում Քրիստոֆեր Ռենի, Փարիզում հպարտանում են Օսմանի ու Մանսարթի գործերով, Սանկտ Պետերբուրգում չեն մոռացել Տրեզինիին ու Կվարենգիին։ Այս մեծանուն վարպետների շարքին է պատկանում նաև Ալեքսանդր Թամանյանը։ Իր ծննդյան օրվանից 40 տարի մինչև Հայաստան գալը աշխարհը նրան ճանաչում էր Թամանով ազգանունով։ Այսպիսին էր հայկական անունները ռուսականացնելու սովորույթը կայսրության հարավում, Եկատերինոդարում, որտեղ նա ծնվեց 1878 թվականին, նոր Նախճևանցի ուսուցիչ Հովանես Միհրանի կամ, ինչպես ասում էին, Իվան Միրոնովիչ Թամանովի և Մարիա Պոպովայի, այսինքն Տերտերյանի ընտանիքում։ Պատմության գիտակները կնկատեն, որ երկու տարի անց նույն կողմերում, այժմյան Դոնե Ռոստով դարձած նոր Նախիջևանում, ծնվել է մեկ այլ մեծ հայ, Մարտիրոս Սարյանը, որի հետ նրանք տարիներ հետո կհանդիպեն ու կընկերանան, բայց սա դեռ առջևում է, իսկ առայժմ աշխարհը ապագա ճարտարապետի համար սկսվում է հայրական տնից ու թվում է, ոչինչ չի կարող լինել ավելի հեռու ճարտարապետությունից, քան գրով ներկված այս խրճիթը։ Մենք չգիտենք, ինչպես արտահայտվեց առաջին անգամ նրա զարմանալի շնորհքը։ Եթե մեկ այլ հայոց հանճարի, ոչ հեռու Ղրիմում ապրող Այվազովսկու մանկությունից հասել է մի առասպել սպիտակ պատի վրա իր նկարների մասին, որ նկատեց Ֆեոդոսիայի բարի քաղաքապետը ուղարկելով տղային Պետերբուրգ սովորելու, ապա նման բարի հեքիաթներ Սաշա Թամանովի մասին չեն պահպանվել։ Սակայն պահպանվել է վկայագիրը այն մասին, որ 19-րդ դարի ավարտից 2 տարի առաջ 19-ամյա երիտասարդ Ալեքսանդր Թամանովն ընդունվեց Սանկտ Պետերբուրգի Գեղարվեստի Կայսրական Ակադեմիայի ճարտարապետության բաժին։ Անձնվեր ուսման և աշխատանքի 17 տարիները համեստ հայ երիտասարդին դարձրին ռուսական կայսրության գլխավոր պալատական ճարտարապետ, մի պաշտոն, որն իրենից առաջ պատկանում էր այնպիսի հսկաներին, ինչպիսիք էին Ֆիորավանտին, Տրեզինին, Կվարենգին, Ռաստրելլին ու Ռոսին։ Իր առաջին աշխատանքները թուրք էին տալիս ռուսական ծանրավոչ բարոկկոին և ամպիր ոճին։ Այսպիսին է Նևսկի պողոտայում վերանորոգված հայկական եկեղեցին, այսպիսին է նաև Իշխան Աբամելիք Լազարևի ապարանքը, ապա Իշխան Շերբատովի Մոսկովյան դղյակը, որն արժանացավ քաղաքապետի ոսկեշքանշանի, իբրև 1913 թվականի ամենագեղեցիկ կառույցը։ 1914 թվականի հոկտեմբերի 27-ին 36-ամյա Ալեքսանդր Թամանովը ընտրվում է Պետրոգրադի Գեղարվեստի Կայսրական Ակադեմիայի իսկական անդամ, ակադեմիկոս։ Նրա նախագծերով վերանորոգվում ու կառուցվում էին Կայսր Պետրոս Մեծի, Ելիզավետա ու Եկատերինա II թագուհիների, արքաներ Ալեքսանդր առաջինի ու Նիկոլայ առաջինի պատմական ապարանքները Ցարսկայ Սիլո կայսրական պալատում։ Ռոմանովների թագավորության 300-ամյակի կապակցությամբ Ռուսաստանում կազմակերպվել էր հսկայական տոնախմբություն ու արքա Նիկոլայ II-ի ճանապարհորդությունը Վոլգագետով, որի համար հատուկ կառուցվեց մշակույթի, արվեստի, արդյունաբերության ու արհեստների համառուսական ցուցահանդես Յարոսլավլ քաղաքում։ Հատակագծի պատրաստումն ու իրականացումը հանձնված էր ակադեմիկոս Ալեքսանդր Թամանովին։
Մեզ հասած լուսանկարներն ու գծագրերը պահպանել են իսկապես կախարդական մի հրաշք, կարծես ռուսական հեքիաթներից կենդանացած խաղալիք մի քաղաք, ռուս հազարամյա պատմության իդեալական, երբեք չիրագործված երազանքը, որը ստեղծեց գավառական օտարերկրացին, այն էլ այդպես, որ կայսրական ընտանիքը գերմանացի ու դանիացի իր արքայադստրերով հանդերձ չէր կարող թաքցնել սրտաշարժ արցունքները։ Իմիջայլոց թամանյանական ոչի մոգությունն անմիջապես գնահատեց կինեմատոգրաֆը։ Յարոսլավլի հեքիաթային քաղաքում նկարահանվեց ռուսական առաջին պատմաֆիլմը Ստիպան Ռազինի մասին, իսկ Իշխան Շերբատովի պալատը օգտագործվեց Աննա Կարենինա վեպի առաջին համր էկրանավորման համար։ Ընդհանրապես Թամանյանի հերոսական ու անհավանական կենսագրության երկրորդ հայկական կեսը հաճախ ստվերի մեջ է թողնում իր կյանքի առաջին, ռուսաստանյան մասը։ Թերևս միայն միասին այդ երկու մասերը, ինչպես երկու թևերը իրականացրել էին այն զարմանահրաշ ստեղծագործական թռիչքը, որին մենք պարտական ենք մեր մայրաքաղաքի վեհությամբ։ Անհնար է հասկանալ ու գնահատել այդ անսովոր մարդուն, չիմանալով, որ 20-րդ դարի սկզբին Ալեքսանդր Թամանյանը հանդիսանում էր առասպելական արծաթե դարի, ռուս դասական մշակույթի վերջին մեծ ալիքի հերոսներից ու դերակատարներից մեկը, ապրելով ու ստեղծագործելով իրական վերնախավում, որը ձևավորվել էր այն ժամանակվա առաջնակարգ Ապոլոն հյուրսկուստ հանդեսների շուրջը։ Նա համագործակցում էր հանճարեղ բանաստեղծ Ալեքսանդր Բլոկի հետ, ում Վարդն ու Խաչը բեմադրության համար Թամանյանը պատրաստում էր թատերական դեկորացիաներ։ Նա աշխատում էր աշխարհահռչակ ռեժիսոր Ստանիսլավսկու հետ, որը բեմադրում էր այդ ներկայացումը։ Նա շփվում էր հայտնի նկարիչներ Լեոն Բաքստի, Դոբուժինսկու, Լանսերե ու Բենուա եղբայրների հետ։ 1917 թվականի հունվարին Եղարվեստի կայսրական ակադեմիայի պատվավոր նախագահ Մեծ Իշխանուհի Մարիա Ֆյոդորովնայի առաջարկով Ալեքսանդր Թամանովը ստանձնեց կայսրական պալատների, այգիների, դղյակների, թատրոնների ու գեղարվեստական բոլոր գանձերի հսկողության ու պահպանման ղեկավարությունը։ Փաստորեն դա ռուսական կայսրության բարձրագույն արվեստագիտական պաշտոնն էր։ Սակայն այս դիրքում Թամանյանն աշխատեց ընդամենը մի քանի օր։ Երկրում սկսվեց փետրվարյան հեղափոխությունը։ Մենատիրության անկումը շատերը ընդունեցին խանդավառությամբ։ Արդեն մարտ ամսին Պետրոգրադում կայացավ Ռուսաստանի արվեստագետների հավաքը, ուր ներկա էին 1,500 գործիչներ։ Ժողովը ղեկավարում էր Վլադիմիր Նաբոկովը, ապագա հռչակավոր գրողի հայրը։ Նախագահության կազմում էին երաժիշտ Գլազունովը, երգիչ Շալյապինը, բալետմեյստեր Ֆոկինը, նկարիչներ Ռեպին ու Բենուան, գրող Գորկին, ճարտարապետ Շյուսևը։ Համառուսաստանյան արվեստի գործիչների միության նախագահ ընտրվեց Ալեքսանդր Թամանովը։ 17 թվականի ապրիլի 29-ին ժամանակավոր կառավարության հրամանով ակադեմիկոս Թամանովը նշանակվեց նաև Գեղարվեստի ակադեմիայի փոխնախագահ։ Նույն օրը նա ստորագրում է իր առաջին պաշտոնական դիմումը ուղղված Պետրոգրադի բանվորական ու զինվորական դեպուտատների սովետին, պահանջելով փրկել ոչնչացումից Եկատերինա II-ի արձանն ու Օդեսայում Կոմսվորոնցովի պալատը։ Մայիսին նա կազմակերպում է Էրմիտաժի գանձերի պահպանում ու վերահսկումը։ 17 թվականի հունիսին Թամանյանը դիմում է ժամանակավոր կառավարությանը կոչով անհապաղ ընդունել արվեստի ու հնությունների պետական պահպանության մասին օրենքը և արգելել դրանց արտահանումն արտասահման։ Այն, ինչ մենք համարում ենք աշխարհի պատմություն, ժամանակակիցները հաճախ ընկալում են բոլորովին այլ կերպ՝ կյանքի կենցաղային ու միանգամայն ոչ հերոսական մանրամասնություններով։ Այժմ կարող է անհավանական և անգամ ծիծաղելի թվալ, բայց 1917 թվականի հոկտեմբերի 27-ին, այսինքն բոլշևիկյան հեղաշրջումից ընդամենը մեկ օր անց, Ալեքսանդր Թամանյանը հանդես է գալիս ոչ թե մեծ հոկտեմբերյան հեղափոխության համաշխարհային նշանակության մասին ճառով, այլ խստորեն բողոքում է հարբած ամբոխի կողմից ձմեռային պալատի ավերման ու գանձերի թալանման դեմ։ Նոյեմբերին նա մեկ անգամ ևս արվեստագետների միության կողմից պահանջում է պաշտպանել Էրմիտաժի հավաքածուն հերոսական զինվորների ու բանվորների հեղափոխական թալանից։ Ընկեր ճարտարապետը ոչ մի կերպ չէր հասկանում կատարվող իրադարձությունների պատմական վեհությունը։
Նրա բախտը պարզապես բերել էր, որ Մաուզերով զինված ընկերներից ոչ ոք չհասցրեց պարզաբանել ճարտարապետին այդ սխալը։ 1918 թվականի հուլիսին նա հանդես եկավ Ռուսաստանի արվեստագետների միության նախագահի պաշտոնում իր վերջին ճառով, որտեղ ասել էր. «Հիմնահարցը իշխանության հետ հարաբերություններն են. Մենք ձգտում ենք այնպիսի հարաբերությունների, որ իշխանությունը չփորձի ղեկավարել արվեստը և հաշվի առնի արվեստագետների կարծիքը. Նախաձեռնությունից ու ղեկավար դերից իշխանությունները պետք է զրկվեն»։ Սա հնչում էր առնվազն միամիտ։ Ավելին, բոլշևիկների հայտարարված կարմիր հաբեկչության պայմաններում դա հնչում էր աններելի։ Շատ շուտով նման խոսքերի համար սկսեցին ձերբակալել, աքսորել կամ գնդակահարել։ 1919 թվականի հունվարին Թամանյանը որոշում է մեկնել Ռուսաստանից։ Սակայն, ի տարբերություն ռուս մեծ արվեստագետների, Թամանյանի համար մեկնումը դարձավ ոչ թե աքսոր, այլ հայրենադարձություն։ Անհրաժեշտ է փառազրկել իր կյանքի մասին առասպելներից մեկը և ընդգծել, որ առաջին անգամ Հայաստան Թամանյանը եկավ դեռևս առաջին հայոց հանրապետության հրավերով։ Վերադարձ նախնյաց երկիր Թամանյանի համար հանդիսանում էր ելք, մի փակուղուց, ուր հայտնվել էր ոչ միայն նա, այլ նաև այն ժամանակաշրջանի միլիոնավոր մարդիկ, ողջայն աշխարը, որը նա սիրում էր ու որին հավատում։ Միգուցե Հայաստանը թվում էր նրան մաքուր միեջ, ցանկացած արվեստագետի տանջանք ու գայթակղություն։ Առավել անհավանական եղավ իրողությունը, ոչ թե պատերազմից ու ցեղասպանությունից հյուծված ներկան, այլ հին պատմության փառքը պահպանած Հայաստանի արքայական անցյալը։ Աշակերտի ագահ եռանդով Թամանյան ուսումնասիրում է սարերի պես պարս ու վեհ ճարտարապետությունը, ճանապարհորդում է ամբողջ երկրով մեկ, Թորոս Թորամանյանի հետ միասին մեկնում է Անի, որը դեռևս Հայաստանի սահմաններում էր։ 1920 թվականի հունիսին նա գրում է առաջին հանրապետության կառավարությանը. «Մեր պատմական հայրենիքում ամենուրեք սփռված հնապատմական հուշարձանները, որ հայ ցեղի ու մտքի արտադրությունն են, նրա բազմադարյան կուլտուրական կյանքի ապացույցները հանդիսանում են հայ ժողովրդի գերագույն հարստությունը և նորանոր ստեղծագործության անսպառ աղբյուրը նրա բոլոր սերունդների համար»։ Հայրենիքում գտնվելու առաջին իսկ տարիներին նա ստեղծեց իր գործերից ամենահայտնին ու տարածվածը, որն այսօր թեև տարբեր քանակությամբ գտնվում է մեր բոլոր հայրենակիցների գրպաններում։ Խոսքը ոչ թե օպերայի կամ կառավարական տան մասին է։ Այդ ամենը դեռ արջևում է ու իրագործվել է հաջորդ շրջանում, արդեն խորհրդային իշխանության օրոք։ Իսկ առայժմ Ալեքսանդր Թամանյանը նկարիչ Քոջոյանի հետ միասին ստեղծում է հայոց առաջին հանրապետության զինանշանը, որն հետո արգելվեց, իսկ այժմ վերադարձավ որպես երրորդ հանրապետության պետական խորհրդանիշ ու տպված է յուրաքանչյուր հայկական դրամի վրա։ Առաջին հանրապետության անկումից հետո Թամանյանը ոչնչացրեց իր մոտ մնացած զինանշանի բոլոր նախագծերն ու նմուշները հալածանքներից խուսափելու հույսով։ Իսկ անկախության վերջին ամիսներն ու շաբաթները նա օգտագործում է Երևանում կառավարական շենքերը նախագծելու համար։ 1920 թվականի հունիսին Հայաստանի տեխնիկական խորհրդի նախագահի պաշտոնում նա մասնակցում է Բաթում-Կարս-Ալագես երկաթուղու կառուցման նախագծմանն ու հաշվարկներին։ Կառավարությանը ուղղված նամակում նա հատուկ նշում է նախագծի ոչ միայն տեխնիկական, այլ նաև քաղաքական ու տնտեսական առավելությունները։ Ճանապարհն անցնում է հայոց տարածքով դեպի Սևծով, ինչի շնորհիվ դառնում է բացարձակապես հայկական, հարևան հանրապետություններից անկախ։ Այն միացնում է Հայաստանը արտաքին աշխարհին, կրկնակի անգամ կրճատելով ճանապարհը Երևանից մինչև Ծով։ Ճանապարհը նաև այլ խոշոր առավելություն ունի, հանդիսանալով ապագա տրանսպարսկական երկաթուղու հիմնական օղակներից մեկը, կրճատելով այն 330 մղոնով։ Ինչպես տեսնում եք, նա այստեղ էլ առաջ անցավ իր ժամանակից, ձևակերպելով մի խնդիր, որը մենք մեկ դար անց դեռ չենք կարողանում լուծել։ Նույն թվականի հոկտեմբերին Հայաստանի առաջին հանրապետության գլխավոր ճարտարապետ Թամանյանը դիմում է կառավարությանը հնությունները պաշտպանելու պահանջով
խնդրում է մասնագետներ գործուղել պեղումների նպատակով Անի, Թալինի շրջան, Արագածոտնի, Կոտայքի, Լոռու մարզեր։ Սակայն հաշված օրեր անց իր կյանքը միլիոնավոր հայրենակիցների ճակատագրի հետ մեկտեղ նորից է կիսվում երկու մասի։ Նոյեմբերին Հայաստան մտնում են բոլշևիկները։ Նա դեռ մնում է Երևանում որոշ ժամանակ, հույս ունենալով, որ ամեն ինչ կխաղաղվի, սակայն դաշնակների մայիսյան ապստամբությունից հետո սկսվում են հալածանքներն ու ձերբակալությունները։ Ազգային զինանշանի հեղինակ, Ռուսաստանի կայսրության նախկին պալատական ճարտարապետ, ժամանակավոր կառավարության նախկին լիազոր ներկայացուցիչ, նախկինում անկախ Հայաստանի նախկին գլխավոր ճարտարապետ ակադեմիկոս Թամանյանը փախչում է Պարսկաստան։ Տապալված կառավարության վարչապետ Սիմոն Վրացյանը հիշում էր, որ փախուստի առաջին գիշերը, ոտքով հասնելով Խոսրովի անտառ, Թամանյանն ասաց նրան խարույկի մոտ. «Ամենից շատ ափսոսում եմ, որ չհասցրեցի երազանքս իրականացնել, կառուցել նոր Երևանը, որի նմանը չէր լինի ոչ Եվրոպայում, ոչ աշխարում»։ Հայտնվելով Զանգեզորում, ուր Գարեգին Նժդեհն արդեն սկսել էր Լեռնային Հայաստանի հերոսական պաշտպանությունը և թուրքերից և բոլշևիկներից, Թամանյանը գործի է դնում իր ինժեներական գիտելիքները, առաքսի վրա կառուցելով ժամանակավոր կամուրջ փախստականների անցումն ապահովելու համար ու դրանով իսկ փրկելով հարյուրավոր կյանքեր։ Արդեն 3 անգամ կյանքի ընթացքում նա ստիպված է լինում ամեն ինչ սկսել զրոյից։ Սկզբից Ռուսաստանում, հարավային գավառից գալով ու գրավելով Փայլուն ու Գորոս Պետերբուրգը։ Հետո դա կրկնվեց երկու ռուսական հեղափոխությունների ընթացքում, մինչև որ տապալվեց նաև այս պատրանքը։ Հետո վերադարձ դեպի Հայաստան և խոստումնալից բայց կարճատև աշխատանք ազատագրված հայրենիքում։ Եվ ահա նորից փախուստ։ Սակահերիք էր մի քանի կենսագրությունների համար, բայց իր ճակատագրի գլխավոր իրադարձությունները դեռ առջևում էին։ Խորհրդային Հայաստանի այն տարիների ղեկավարությունը ուներ բավականաչափ իմաստություն ու հայրենասիրություն, որպեսզի հասկանար մշակույթի, գիտության ու արվեստի կարևորությունը պետության կայացման համար։ Ոչ թե բանկեր, կազինոներ ու բորդելներ էին կառուցվում այն տարիներին մեր երկրում, այլ դպրոցներ, գործարաններ, գրադարաններ։ Դեռևս աղքատ երկիրը ողջ աշխարհից աշխատանքի էր հրավիրում հայրենիք հայ գրողներին ու նկարիչներին, բժիշկներին ու ինժեներներին։ Այդ վարպետների շարքում անչափ կարևոր էր համարվում Թավրիզում հայտնված Ալեքսանդր Թամանյանի վերադարձը։ Այն պատրաստվում էր պետական բարձրագույն մակարդակով որպես բարդ հատուկ գործողություն։ Որոշ տվյալներով այս բանակցություններում կարևոր դեր խաղաց Պետերբուրգից նրան ծանոթ Մարիետա Շահինյանը, որն այժմ հայտնի սովետական գրող էր, իսկ ընդամենը 1 տարի առաջ ողջ գիշեր ավետարան էր կարդացել Ալեքսանդր Բլոկի հոգեհանգստին։ Մի քանի ամսվա պաշտոնական նամակագրությունից հետո, 1922 թվականի փետրվարին, Թամանյանը Թավրիզից դիմում է Հայաստանի ժողկոմի նախագահ Լուկաշին Սրափիոնյանին։ «Ես կարող եմ ապրել միայն, երբ աշխատում եմ. Աշխատանքի ընդհատումով ընդհատվում է նաև գոյատևելու իմ հնարավորությունը. Թավրիզում գործնեությունս ինձ բարոյական բավարարվածություն չի բերում, քանի որ չի համապատասխանում հարազատ ժողովրդիս ծառայելու իմ ձգտմանը. Ես կանեի ամեն ինչ, որպեսզի ել գտնեի այս վիճակից, քանի որ ինքս էլ գերադասում եմ աշխատել Հայաստանում, եթե հնարավորություն լիներ ապահովելու ընտանիքիս գոյությունը, քանի որ իմ երեխաների առողջությունը վտանգել ես այլևս ի վիճակի չեմ»։ Հունվարի 4-ի ձեր նամակը գտավ ինձ ահավոր վշտացած։ Մահացել էր մեր ավագ դուստրը, 13.5 տարեկան։ Այս կորուստն այնքան անսպասելի էր ու այնպես էր ինձ ցնցել, որ արդեն 2 ամիս է, ինչ ես խելքի չեմ գալիս։ Այս նամակում շոշափվում են Թամանյանի ողջ կյանքի 3 գլխավոր հիմքերը՝ աշխատանքը, հայրենիքն ու ընտանիքը։ Առաջին երկուսի վերաբերյալ կարծես թե ամեն ինչ պարզ է։ Պակաս հայտնի է Թամանյանի ներքին աշխարհը, որը դրամատիկ կերպով արտացոլվել է նրա ստեղծագործություններում։ Հնարավորինչափ նրբանկատ չմիջամտելով այս զարմանալի ընտանիքի անձնական կյանքին, փորձենք հասկանալ և պատմել Ալեքսանդր Թամանյանի սիրո պատմությունը, առանց որի անհնար է բացահայտել իր ստեղծագործության գաղտնիքը։ Գաղտնիքն այս ոչ թե սոսկ գեղեցիկ խոսք է,
կամ գրավիչ վերնագիր, այս գաղտնիքն ունի իր դեմքը ու անունը, Կամիլլա Էդվարդս։ Ալեքսանդր Թամանյանի ապագա կինը ծնվել էր բրիտանացի Մեթյու Էդվարդսի ընտանիքում, որը 19-րդ դարի բազմաթիվ այլ եվրոպացիների պես եկել էր բախտ որոնել Ռուսաստանում։ Այս բազմազգ ընտանիքը ռուս մշակույթին նվիրեց հայտնի նկարիչներ Լանսերե և Բենուա եղբայրներին, որոնք լինելով Կամիլլայի ազգականներ, միաժամանակ Թամանյանի դասընկերներն էին ակադեմիայում։ Նրանք էլ ներկայացրեցին Ալեքսանդրին Կամիլլային։ Սակայն համարյա անհայտ է մնացել, թե ինչ է այս ընտանիքը տվել Հայաստանին։ Ես համարձակվում եմ պնդել, որ Հայաստանում Թամանյանի 15-ամյա աշխատանքի ստեղծագործական աննախադեպ պորտկումը մեծապես բացատրվում է այս կնոջ գոյությամբ։ Նայեք այս լուսանկարին, ուշադրություն դարձրեք, թե ինչպես են իրենք նայում իրար։ Սա 1910 թվականի դիմանկար է։ Իրենք արդեն 2 տարի ինչ ամուսնացած են, բայց փոխադարձ հիացմունքը բոլորովին չի մարել։ Ինչն էր այդքան հրապուրել այս քնքուշ բրիտանական գեղեցկուհուն հեզաժպիտ ու համեստ հայ երիտասարդի մեջ։ Ինչով էր Ալեքսանդրը գերել Կամիլլային։ Երևի թե իր տաղանդով, ոգևորությամբ, հավատքով իր առաքելության հանդեպ։ Միգուցե նրանով, ինչ իսպանացիները անվանում են դուենդե, այսինքն գիրք։ Սա իրենց հարսանեկան լուսանկարն է։ 1908 թվականին, երբ նրանք ամուսնացան, Սաշա Թամանովը Գեղարվեստի ակադեմիայի շարքային շրջանավարտ ճարտարապետ է, ու դեռևս ոչինչ նրա առաջին աշխատանքներում չի խոստանում ոչ ապագա փառքը, ոչ էլ ապահով կյանքը։ Թերևս 1923 թվականին նույնպես, երբ արդեն 45-ամյա ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյան եկավ Հայաստան որպես հասուն ու կայացած վարպետ, նրա ակադեմիական անցյալում ոչինչ կարծես թե չէր խոստանում այստեղ կատարված հրաշքը։ Պետերբուրգի ու Մոսկվայի դասական շենքերից ու նախագծերից Հայաստանում հանկարծ առաջանում է աննախադեպ մի ոչ, որը հետո անվանելու են Թամանյանական, աշխարհիկ ու խիստ գործնական կառույցների հոգևոր ու վեաշուկ ճարտարապետություն։ Այդ զարմանալի երևույթը բացատրում էին տարբեր պատճառներով. Հայրենասիրական պորտկումով, հին հայկական ճարտարապետության բացահայտմամբ, սոցիալիստական գաղափարների վեհությամբ և պետական առաջադրանքի հսկայական ծավալով, այդ ամենը ճշմարիտ է, սակայն կա ևս մի պատճառ, միգուցե հիմնական։ Անհրաժեշտ է պատկերացնել ու հասկանալ Թամանյանի հոգեվիճակը 20-ական թվականների սկզբին, ճիշտ գնահատելու համար այն, ինչ էր կատարվում իր հետ և ինչպես դա անդրադարձավ իր աշխատանքում, այսինքն այն քաղաքում, որը նա կառուցեց և որում մենք այսօր ապրում ենք։ Հին ազգերի մարդիկ ծերանալով ձեռք են բերում իրենց ժողովրդի ամենաբնորոշ արտաքին ու ներքին դիմագծերը։ Սա լիովին ճշմարիտ է Թամանյանի դեպքում։ Դժվար է պետերբուրգյան այս պերճաշուկ երիտասարդի մեջ կանխագուշակել բիբլիական Մարկարեի ապագա կերպարը, որը կտրուկ արտահայտվեց վաղաժամ ծերացած Ալեքսանդր Իվանիչի դեմքին։ Երիտասարդ հասակում, հասնելով հաջողության ու փառքի գագաթին, ճանաչում ու հարգանք վայելելով թե իշխանական, թե գործընկերների շրջանում, նա միլիոնավոր ժամանակակիցների հետ մեկտեղ հանկարծ հայտնվեց դարաշրջանի ու ճակատագրի փլուզման առջև, ստիպված լինելով ամեն ինչ սկսել ամենասկզբից։ Իսկական հայի նման, համարելով սեփական գոյության գիրագույն իմաստը ընտանիքի բարեկեցությունը, Թամանյանը ինքն իրեն էր դառնությամբ մեղադրում կյանքի անկայունության ու անօթևանության համար, որն հանկարծ ճաշակեցին իր գեղեցկուհի կինն ու երեխաները։ Կարելի է միայն երևակայել, թե ինչ էր զգում Կամիլլան եվրոպական շուքից ու պետերբուրգյան փայլից հետո, հայտնվելով գավառական, վարակված, քաղցած ու մուրացկան Երևանում։ Դա նման էր դանթեական դժողքի պատկերներին։ Պետք է ասել, որ Փափկասուն այս Եվրոպոհին տոկունությամբ ու արժանապատվությամբ էր տանում այն տարիների բոլոր զրկանքները։ Բայց անգամ այդ չքավոր գոյատևությունը նրանց կորցրած դրախտ թված, երբ փախչելով հեղափոխությունից Պարսկաստան, իրենք կորցրեցին այնտեղ Թավրիզում ավագ դստերը, Մարիային։
Բիբլիական հոբի նման Թամանյանը սեփական սրտով չափեց մարդկային վշտի ու փորձանքի անդունդը։ Միայն թե հուսահատվելու իրավունք իրեն վերապահված չէր, քանի դեռ պատասխանատու էր Կամիլայի, փոքրիկ Վարիչկայի ու երկու որդիների համար։ Հայաստան վերադառնալու խորհրդային կառավարության առաջարկը բացատրվում էր նրանով, որ նոր իշխանությունը հույժ կարևոր էր համարում նոր մայրաքաղաքի կառուցումը։ Անհավանական կերպով ճարտարապետի երազանքը համընկավ պետական անհրաժեշտության հետ։ Եվ ահա մի կողմից մեծ վարպետը, որը դեռևս չի իրականացրել իր գլուխգործոցը, ստանում է 1000 տարի մեկ տրվող գայթակղիչ առաջարկ մի ամբողջ երկիր կառուցելու։ Մյուս կողմից էլ նրան տանջում է ահավոր մեղավորության զգացմունքը սիրած Կամիլային պատճառած ցավի ու վշտի համար։ Կարելի էր մնալ Թավրիզում, որտեղի բուրժուաները սկսել էին շատ թեև մանր պատվերներ շռալել։ Կարելի էր մեկնել Եվրոպա, ուր պատերազմի ավերածությունները առատորեն կապահով էին աշխատանքով նախկին կայսրության գլխավոր ճարտարապետին, սակայն նա վերադառնում է Հայաստան։ Կար արդյոք որևէ ելք, պարտքի ու մեղքի այն հոգեբանական փակուղից, որում հայտնվեց Թամանյանը 1922 թվականին։ Նա գտավ այդ ելքը անսովոր կերպով։ Հենց այստեղ է ուժի մեջ մտնում իր ճակատագրի այն հանգամանքը, որ մենք անվանեցինք Երևանի գլխավոր գաղտնիք։ Այս գաղտնիքը սերն է։ Ի վիճակի չլինելով փոխել ճակատագիրը և իրավունք չունենալով ուրանալ իր առաքելությունից, նա որոշում է կառուցել մի քաղաք, որի հիմքում դնում է իր սերը գեղեցկուհի Կամիլայի հանդեպ։ Այդ քաղաքը արքայական պալատ է իր թագուհի Կամիլայի համար։ Քաղաքն այս ամրոց է, որ նա ասպետորեն նվիրում է իր գեղեցկուհի Կամիլային։ Կնոջ ոգեշնչող ազդեցությունը անջնջելի է Երևանի պատկերից։ Կիլիկիայի և Անի իրական ասպետական ամրոցների նման երևանյան շենքերից ու աշտարակներից մինչև քաղաք Պարտեզի հեղափոխական գաղափարը, որն այդ տարիներին ձևակերպեց անգլիացի Հովարդը և որը նման ծավալով առաջին անգամ իրականացավ հենց Երևանում։ Բայց ճարտարապետական այդ հսկայական հրաշքի հիմնական իմաստն ու գաղտնիքը այս տղամարդու ու այս կնոջ սերն է, որը հավերժացավ երևանյան քարի ու օդի մեջ։ Այլապես քաղաքը մեր կառուցվելու էր հարյուրավոր այլ քաղաքների պես, մեր խնայողականությամբ ու անտաշ ուղամտությամբ, որոնք շատ ավելի տրամաբանական էին թվում այն աղքատ տարիներին։ Այլ կերպ ամբացատրել են այդ մանրամասներն ու զարդերը, այն քանդակներն ու նախշերը, այն համբույրներն ու խոստովանությունները, որ քնքշանքով ու կրքով տաշած են ու հավերժացրած տուֆի ու բազալտի միջոցով երևանյան փողոցներում ու հրապարակներում ու նախ և առաջ նրա գլուխգործոց օպերայի, ավելի ստույգ ժողովրդական տան շենքում։ Եթե չլինեին անհայտ քարտաշների ձեռքով կերտած այս քարե ծաղիկներն ու խաղողները, նռան գնդերն ու թատերական դիմակները, առյուծներն ու ցուլերը, ապա շենքի սյուներն ու պատերը կդառնային նույնքան անմարդկային ու դաժան, ինչպիսին էր քարե այն ժամանակը, երբ դրանք կառուցվել էին։ Կամիլա Էդվարդսը իր գեղեցկությունը հաղորդեց Ալեքսանդր Թամանյանի ստեղծագործություններին։ Կամիլայի քնքշանքը և Թամանյանի սերը առայսօր դրոշմված են այս քաղաքի դեմքին։ Հրապարակների ու պուրակների կանացի կլորություններով, պողոտաների ու շենքերի արիական ձգվածությամբ, ամեն մի մանրուկի հանդեպ առանձնահատուկ ուշադրության ու գուրգրանքի մեջ։ Իմիջայլոց այս ամենը առաջացնում էր ժամանակակիցների ու գործընկերների կատաղի խան ու ատելությունը, որոնք էլ արտահայտվում էին ժամանակի ամենատարածված մատնության տեսակով։ 1928 թվականի դեկտեմբերի 26-ին Հայաստանի ճարտարապետների ու շինարարների միության ընդհանուր ժողովն արձանագրություն ընդունեց Թամանյանի կազմված Երևանի նոր հատակագծի վերաբերյալ։ Հատակագիծը համարվեց միաժամանակ բուրժուական, քաղքենիական ու անարխիկ։ Նախատեսված փողոցների ու պողոտաների քանակն ու լայնությունը քննադատվում էր իբրև ավելորդ ու չափազանց։ Կանաչապատումն ու զբոսայգիների առատությունը համարվեց անիմաստ շքեղություն ու նորմաների խախտում։
Հատակագիծն ամբողջությամբ անվանվեց իրականությունից կտրված ու սոցիալիստական հասարակարգին չհամապատասխանող։ Թամանյանի և բոլորիս բախտից Հայաստանի ղեկավարները չենթարկվեցին այդ ամբոխավարական սադրանքի ու չընդունեցին քաղաքական պիտակները։ Թամանյանը շարունակում էր աշխատել։ Նա կառուցում էր Երևան ինչպես ամֆիթատրոն, որտեղ տներն ու թաղամասերը հանդիսատեսների պես բլուրներից պետք է դիտեն հարավում գտնվող բեմահարթակը, ուր իշխում է արքայական Արարատը։ Նա հենց այդպես էր ներկայացնում իր մտահոգացումը ժողկոմի նախագահ Սահակ Տեր-Գաբրիելյանին։ Սակայն հակառակորդները չէին հանդարտվում։ Աջակցություն չգտնելով Երևանում, Հայաստանի պրոլետարական ճարտարապետների միության երիտասարդ անդամները հերթական մատնագիր են տպագրում Թիֆլիսի ռուսալեզու Զարյավաստոկը գլխավոր կուսակցական թերթում։ Ահա մի քանի հատված այս նամակից։ Դիմելով մեր մամուլին, կուսակցական, սովետական, հասարակական և արմյութայնական կազմակերպություններին, լայն բանվորական մասաներին, մենք կոչ ենք անում թույլ չտալ ակադեմիկոս Թամանյանի նախագծված ժողովրդական տան կառուցումը։ Հանդիսանալով ակադեմիզմի ու թանգարանային հնագիտության ցնցող ու ժամանակավրեպ արդյունք, որը մեխանիկորեն բերված է մեր օրերը, պրոլետարների դիկտատուրայի դարաշրջան, չունենալով որևէ առնչություն արդիական կարիքներին, դա իր հիմքում արդեն օտար է ու թշնամական մեր ժամանակին։ Ինչ վերաբերում է դրա ճարտարապետական ձևավորմանը, պետք է խոստովանել, որ հեղինակը կարողացավ թանգարանային ճշգրտությամբ վերականգնել հին պալատական ոճը, ավելացնելով դրան մի վինեգրետ եկեղեցաֆեոդալական, ըստ հեղինակի ազգային ոճերից, խառնելով դա ելենիստական ու կայսրական ոճերի։ Ժողովրդական տան ճարտարապետությունը պահանջելու է այնպիսի մանրակրկիտ ու ոսկերչական աշխատանք, որն իրականացվել էր միայն ստրկատիրության շրջանում, Փարավոնների, Լյուդովիկոսների ու Ռոմանովների ժամանակ։ Այս խառնաշփոթությունը, որը բնորոշ է կապիտալիստական հասարակարգին, միանգամայն անհանդուրժելի է պրոլետարիատի դիկտատուրայի ժամանակ շրջանում։ Այսօր անհնար է առանց ամաչելու կարդալ այս անվստահության տակ երիտասարդ տաղանդավոր ճարտարապետների ստորագրությունները. Հալաբյան, Քոչար, Մազմանյան, Սաֆարյան, դրանցից շատերը Թամանյանի աշակերտներն էին ու հետո անգամ աշխատելու էին նրա արվեստանոցում։ Չէ որ սա գրվում էր զանգվածային հալածանքների ու ձերբակալությունների տարիներին, երբ նման մեղադրանքները մահացու վտանգ էին վարպետի կյանքի համար։ Բայց նրան նորից ձեռք չեն տալիս, իսկ նա նորից ներում է թշնամիներին։ Միայն Աստվածն ու երևի Կամիլլան գիտեին, թե ինչ թանկ էր նա վճարում նման հալածանքների համար։ Աշխատանքի հսկայական ծավալի պատճառով, նյարդային լարվածությունից ու թշնամական հայհոյանքներից նա սկսեց կուրանալ։ 1934 թվականին հիվանդությունից մահանում է կրտսեր դուստրը։ Այն տարիների լուսանկարներում Թամանյանի դեմքին ու աչքերում երևում է կյանքի անմարդկային լարվածությունը։ Որոշ ժամանակ նա կրում է սև ակնոց և չի կարողանում աշխատել գծագրերով։ Հենց այդ օրերին նրա արվեստանոցում հայտնվում է ավագ որդին Գեորգի Թամանյանը, որն իր վրա է վերցնում սևագիր գործերի մի մասը, և աշխատանքը շարունակվում է։ Երևանի օպերայի շենքը, կամ ինչպես կոչվում էր այն ժամանակ ժողովրդական տունը, թաքցնում է ևս մի գաղտնիք կամ մարգարեություն։ Տարօրինակ կերպով այն հիշեցնում է հանճարեղ ֆլամանդացի Փիտեր Բրեյգելի 1563 թվականին նկարած Բաբելոնյան աշտարակի վերևի մասում պատկերված մի շինություն։ Ինչպես հայտնի է, Բաբելոնյան աշտարակը մնաց անավարտ, քանի որ Աստված խառնեց մարդկանց լեզուներն ու շինարարները չէին հասկանում միմյանց։ Խորյունացու հայոց պատմությունը մեջբերում է ասորի հեղինակ Մարաբաս Կատինայի պատմվածքը Բաբելոնյան մայրաքաղաք Նինևիայում արքայական գրադարանում պահպանված քալդեական աղբյուրներից։ Այնտեղ նկարագրված է աշխարհի ստեղծումը, ջրհեղեղն ու Քսիսուստրոսի փրկարար տապանը, ում բիբլիական հրեա հեղինակները վերանվանեցին Նոյ։ Այնտեղ հայազգի առաջացումը վերաբերվում է Քրիստոսից առաջ 23-րդ դարին, երբ Հաբեթի թորն ու թարգամի որդի Հայկը իր ցեղը դուրս բերեց Բաբելոնից ու տարավ Արարատյան երկիր, առասպելական աշտարակի կառուցման ամենաթեժ պահին։ Ինչ որ պատճառով Բաբելոնի Բելնիմրութ արքան շատ ցավագին ընդունեց հայերի փախուստն ու մեծ զորքով սկսեց հետապնդել նրանց։ Քրիստոսից առաջ 2107 թվականին Վանալոճի ափին տեղի ունեցավ ճակատամարտը, որի ընթացքում Հայկը սպանեց Բելին։ Արքային կորցրած Բաբելոնյան բանակը տարելուցվեց, իսկ հետո, ինչպես հայտնի է, քանդվեց նաև անավարտ մնացած Բաբելոնյան աշտարակը։ Սակայն
Ինչ առնչություն ունի այս ամենը Երևանի օպերայի շենքին։ Եկեք հարց տանք, այդ ինչու էր Բելը այնքան ջանում վերադարձնել հայկի համարձեղը Բաբելոն, որ անգամ զորքով եկավ արարատյան երկիր, թողնելով իր կյանքի կարևորագույն գործը՝ աշտարակի կառուցումը։ Պատասխանը հենց աշտարակն է։ Բանն այն է, որ թարգամի զավակ հայկի ժողովուրդը կատարում էր Բաբելոնում թարգմանիչների կարևորագույն աշխատանքը, որի անվանում առ այսօր պահպանել է հայերենում այդ հնագույն գաղտնիքը։ Ուստի, երբ հայկը հրաժարվեց իր թարգմանիչ ազգի հետ ծառայել անաստված արքային, շինարարությունը կանգ առավ, իսկ Բելի մահից հետո աշտարակը ընդհանրապես քանդվեց։ Երևանի օպերան նույնպես մնաց անավարտ, քանի որ երուսնական թվականների սկզբին Ստալինի կամքով որոշվեց այդ շենքի կտուրին կանգնեցնել Լենինի հսկայական արձանը։ Թամանյանը սարսափեց, սակայն ստիպված էր ենթարկվել ու փոխեց նախագիծը, ամրացնելով կտուրը։ Սակայն շուտով պատվախնդիր այս մտահղացման վայրը տեղափոխվեց Մոսկվա։ Ինչպես հայտնի է, այդ նպատակով քանդեցին մայրաքաղաքի ամենամեծ եկեղեցին, Փրկիչ Քրիստոսի տաճարը, բայց այդ նախագիծն էլ չիրականացավ։ Հսկայական փոսի մեջ անընդհատ ստորգետնյա ջրեր էին լցվում, ու ի վերջո այդ տեղում կառուցեցին հանրային լողավազան։ Ինչևէ, մարգարեությունների իրականացումը կարելի է միայն հետաձգել։ Կես դարի անց Բաբելոնյան աշտարակի դերը նորից ստանձնեց Երևանի օպերան։ Այս շենքը հանդիսացավ խորհրդային միության այն Բաբելոնյան աշտարակը, որից 1988 թվականի փետրվարին սկսվեց կայսրության փլուզումը։ Թամանյանը ստեղծեց Երևանում երկու բևեռ՝ կառավարության տունն ու ժողովրդական տունը, օպերան, ազգային կյանքի երկու հիմնական բեմահարթակները, որոնք քաղաքը դարձրին մայրաքաղաք, ժամանակ առ ժամանակ տեղերով փոխվելով, ինչպես շեքսպիրյան արքաներն ու ծաղրացուները, որ ողբերգությունը կատակի են վերածում ու հակառակը։ Թամանյանի այս մի հրապարակով ժողովուրդը տասնամյակներ շարունակ գալիս էր շքերթների ու խոնարվելով անցնում էր իշխանավորների առջև։ Այնտեղ վեր էր խոյանում Լենինի արձանը, հետո այն հանեցին։ Հետո տեղը խաչ էին դրել, ապա հանեցին նաև խաչը, ու այդ տեղում հայտնվեց հսկայական հեռուստացույց, իբրև նոր կարգերի խորհրդանիշ։ Հիմա այստեղ դատարկություն է, առայժմ։ Թամանյանի մյուս հրապարակում ժողովուրդը հավաքվում էր իրական, ոչ պաշտոնական տոների։ 1963 թվականի մայիսին այստեղ ազգովի նշում էին Տիգրան Պետրոսյանի շախմատային թակադրությունը։ 1988-ին ազգը այստեղ էր հավաքվում իշխանություն իր ձեռքը վերցնելու համար։ Հիմա այստեղ սրճարանների անվերջ շղթա է, բայց կոչվում է այս ամենը ազատության հրապարակ։ Երբ այժմ փորձում են կրկնօրինակել Թամանյանի ոճը, վերստեղծում են դատարկ ձևերը, մոռանալով նրա արվեստի բովանդակության ու գլխավոր սկզբունքի մասին։ Երևանում Թամանյանը կառուցում էր տներ ժողովրդի համար։ Պատահական չէ, որ նրա գլուխգործոցները կոչվում ժողովրդական տուն։ Ժողովրդական էին բուհերը ու գրադարանները, հիվանդանոցներն ու աստղադիտարանները, անգամ կառավարության տունը։ Մինչդեռ այսօրվա էլիտար կոչվող բանկերի ու օֆիսների շենքերը նման են իրենց տերերի պես հաստափոր սեյֆերի ու ապակե դարակներին։ Կեղծ դասական զարդերն էլ հիշեցնում են նրանց հաստ վզերի ոսկե շղթաները։ Այդ շենքերը ժողովրդի համար չեն, չէ որ քառակուսի 1 մետրի արժեքն այստեղ հավասար է նույն շենքը կառուցող բանվորի տարեկան ողջ աշխատավարձի։ Թամանյանը մահացել էր 1936 թվականին։ Երբ նրան դրեցին դագաղի մեջ, ներկաներն ապշեցին։ Հայաստանի գլխավոր ճարտարապետի կոշկատակերը ծակված էին։ Նա մաշեց դրանք ժողովրդական տան շինհրապարակում։ Ուրիշ կոշիկներ Թամանյանը չուներ։ Եվ նրա ոտքերին հագցրին ավագ որդու Գյորգի սպորտային հողաթափերը, մեջից նախապես հանելով մետաղյա փշերը։
Դագաղը տարել են Աբովյան փողոցով ու դրեցին կառուցվող ժողովրդական տան օպերայի շենքի ներսը, որի պատերն այդ պահին հիմքից վեր էին բարձրացել ընդամենը 1 մետրով։ Այդ շինարարությունը, ինչպես նաև անավարտ մնացած շատ այլ նախագծեր, ավարտել էր մեծ ճարտարապետի ավագ որդին Գեորգի Թամանյանը, ժառանգելով հորից ճարտարապետի շնորհք։ Մայրը նրան փոխանցեց դասական բրիտանացու ջենտլմենական կերպարն ու արտաքինը։ Միգուցե այստեղից էր նրա խառնվածքի ևս մի բրիտանական դիմագից սպորտի հանդեպ իր սերը։ Երևանում գրեթե առաջին հեծանիվն ու մոտոցիկլետը պատկանում էին Գեորգի Թամանյանին։ Կամիլա Մատվեևնան ապրեց ամուսնուց 3 տասնամյակ երկար։ Իրենց ընտանիքում ամեն մի սերնդի մեջ աղջիկներից մեկը կրում է Կամիլա անունը։ Ահա 60-ական թվականների լուսանկարը, Կամիլա Թամանյանի կողքին նրա հարսերն են ու թորնուհիները։ Ներքևը ձախից կրծեր Կամիլան է, աջից Գայանեն։ Համաձայնվեք, նրա դեմքին կարծես արտացոլվել է բրիտանուհի տատիկի երիտասարդ գեղեցկությունը։ Ալեքսանդր Թամանյանի ճակատագիրը դժվար էր ու հիասքանչ։ Բիբլիական մարգարեի պես նա տեսել էր արքաների ու պետությունների փառքն ու անկումը։ Նա ինքն էլ էր մասնակից այդ իրադարձություններին։ Կյանքի օրոք նա ճաշակեց և փառքի քաղցրություն և զավակների կորստի դառնությունը և աշակերտների դավաճանությունը։ Նա ապրեց կարճատև ու հսկայական մի կյանք, որում տեղավորվել էին պատերազմները, հեղափոխություններն ու ցեղասպանությունը։ Նա ինքն էր նախագծում ու իրագործում իր հայրենիքի վերածնունդը մոխիրներից ու փլատակներից։ 3 կուրք ուներ նա իր կյանքում. աշխատանք, հայրենիք, ընտանիք։ Նրանք բոլորն էլ անմահություն ստացան նրանից, ու իրենց հերթին անմահացրել են նաև նրան։ Նրա շենքերը, նրա Երևանը, նրա սերը։